շարժման մարման մասին լուրերից, որ գնում է մարման և Հայաստան խմբակցությունը գոնե գլուխը կա, հականչները կա, պետք է վերադառնա խորհրդարան։ Այս երկրում շատ գլուխներ են կախող մենք լինելու են, բայց դրանց մեջ հաստատ մենք չկանք, որովհետև նախ այդ լուրերին, որ տարածում են շարժումը մարել է, քանդել է, քննարկում է շարժման դադարեցման հարցը, դա իրականությանը չի համապատասխանում, ենք որևէ անգամ որևէ ֆորմատով նման քննարկում չեն ունեցել։ Մեր քննարկումների հիմնական օրակարգ ինչպես շարժումը ընդլայնել և նորթապ հաղորդել։ Երկրորդը, դրա համար որևէ պատճառ չկա։ Մեր վերջին մեծ հանրահավաքը մայիսի 28-ին դրա հակառակն ապացուցել։ Եվ բոլոր նրանք, ովքեր անընդհատ ասում են, որ մաշվում են, հոգնում են, այլևս մարդիկ հիասթափված են, ամսի 28-ին կարծեմ դրա հակառակի մեջ համոզվեցին, որովհետև մեկ ամսվա պայքարի արդյունքում վերջին հանրահավաքը եղել է ամենաբազմամարդ։ Ներողություն, բայց դա երկար չի կարող շարունակվել, ինչքան մարդը փողոց պետք է դուրս գա։ Այնքան մինչև հեռացնել, այս է բանացը, ուրիշ տարբերակ չկա։ Մեզ անհրաժեշտ է նոր թափ, նոր ճիգ, որպեսզի պայքարը հասցնենք մի մակարդակի, որ այլևս ոստիկանական ուժերը չկարողանան պահել Նիկոլի իշխանությունը, սա է բանաձևը։ Մտավախություն չկա, որ կնոսրանան մարդկանց թիվեքը, ի վերջո էներգիա, այդքան այլ շոկ, քանի դեռ։ Գիտեք, շարժումները միշտ ունենում են այդ տատանումները, բայց մի բան ակնհայտ է, երբ որ հստակ իվենտ գոյություն ունի, հստակ հայտարարում են, մարդիկ գալիս են։ Այդ խնդիրը ավելի շատ նրա մեջ է, որ միայն երեկոյան հանրահավաքների և երթերի մասնակցության թիվը բավականին մեծ է։ Մեզ անհրաժեշտ է, որպեսզի այդ թիվը լինի նաև աշխատանքային օրերին և առավոտյան, որպեսզի հասնենք այն նպատակին, ինչի մասին բազմաթիվ անգամ հայտարարել ենք։ Այսպես կրկին անգամ ձևակերպեմ, որ շարժումը երբեք կանգ չի առնելու, որովհետև շարժումը հանուն Արցախի, Հայաստանի և հայ մարդու անվտանգության ու հայրենիք ուպեության ունենալու նպատակով։ Ներողություն, փողոցում շարժումը կանգ չի առնում, թե այլ ձևաչափին ենք անցնում։ Այլ ձևաչափի որևէ քննարկում չկա։ Մենք ասում եմ, այսինքն միայն մեր քննարկումները գնում են այն ուղղությամբ, թե ինչպես ընդլայնել շարժումը։ Եվ դրա այսօր ռեսուրսը կա, և հնարավորությունը, և մարդկանց տրամադրությունը։ Այսինքն որևէ հիմք և պատճառ չկա այլ սցենար քննարկելու։ Պարոն Սաղաթելյան, փակագծեր կբացեք, ինչ տեղի ունեցավ այսօր կուսակցությունների հետ հանդիպման ժամանակ և ովքեր կան համաձայնության, ովքեր էին դեմ այդ նախագծին, որը ներկայացրել եք։ Տեսեք, չեմ կարող ներկա կուսակցություններից որևէ մեկին առանձնացնել, որ դեմ էին այդ հայտարարությանը։ Հայտարարության տեքստը, որը ներկայացվել էր ազգային ժողովում, դարձավ քննարկման առարկա։ Ներկային երկու տասնակից ավելի քաղաքական ուժեր, ովքեր իրենց դիրքորոշումը հայտնեցին, կային քաղաքական ուժեր, ովքեր տարբեր պատճառներով ներկա չէին, բայց իրենց ևս դիմել ենք և սպասում ենք իրենց դիրքորոշմանը։ Մինչև երեկո կամփոփենք, այսպես ասած, խորհրդակցությունների առաջին փուլը և կհրապարակենք այն կուսակցությունների ցանկը, ովքեր կողմ են արտահայտվել այն սկզբունքներին և դիրքորոշումներին, որը մենք հրապարակել ենք։ Այս պահին կարող եմ ասել, որ ներկա գրեթե բոլոր ուժերը այդ տրամադրության մեջ էին, մինչև երեկո հայտարարությունը կտարածեն։ Իսկ ձևաչափը շարունակական է լինելու, օրինակ միասնական թեկնածու հետագայում ներկայացնել կամ որևէ այլ կերպ։ Այսօրվա օրակարգը հանդիպման ընդամենը այդ մի օրակարգներ, ազգային ժողովի ներկայացված հայտարարության տեքստի քննարկում և դիրքորոշման արտահայտում, բայց արտաք խորհրդարանական ուժերի հետ լայն համագործակցության ու խորհրդակցությունների այս ֆորմատը մենք գտնում ենք կարևոր և անհրաժեշտ, պարբերաբար նման խորհրդակցություններ լինելու։ Պարոն Սաղաթելյան, հայրենիքի փրկության շարժման ժամանակ շատ կուսակցություններ կային ներգրավված, այդ կուսակցություններից շատերը մենք այսօր ներկայացուցիչներին չենք տեսնում հրապարակում, այս հանդիպմանը ներկա լինելու հրավեր ուղարկվել, օրինակ ԲՀԿ-ին ուղարկել եք նման առաջարկամ, այլ կուսակցությունները, որոնք այն ժամանակ ներառված էին, հիմա չկան։ Գրեթե այդ ուժերի մեծամասնությունը ներկա էր, կամփոփենք վերջնական արդյունքների մասին կտեղեկացնենք, որովհետև հիմա եթե սկսեմ ես առանձին առանձին անումներով
թվարկել, պետք է առանձին յուրաքանչյուրի պատճառաբանությունը կամ կոմենտը ներկայացնեմ, կամ փոփենք արդյունքները, որովհետև բացեցանք. Մինչև երեկոյան առաջի, այսպես ասած, փուլի մասին նրանք, ովքեր արդեն դիրքորոշում հայտնել են, հրապարակ են։ Կուսակցություններ կան, ովքեր ծանոթանալով հայտարարության ասել են, որ վարչանիստ պետք է հրավիրենք դիրքորոշում ճշտենք, չնայած որևէ մեկը դեմ չի արտահայտվել, առնվազն նրանք, ովքեր ստեղ են։ Այս հայտարարության տեքստը փոփոխություն կրելու է հանդիպման առաջարկների կամ քննարկման արդյունքը։ Բովանդակային ոչ։ Բովանդակային փոփոխություններ չի կրելու, որովհետև մենք պահում ենք հայտարարության տեքստի այն բովանդակությունը, որը ներկայացված էր ազգային ժողովում, խմբագրական և այդ փոփոխություններ գուցե և լինեն, նման առաջարկներ ներկայացական ուժերի կողմից եղել են։ Նաև պայմանավորվածությունը ձեռք բերել, որ ավելի մեծ քննարկում, ավելի ընդլայնված կազմերով այս հարցի վերաբերյալ արտախորհրդարանական ուժերի հետ տեղի ունենա, որովհետև բավականին հետաքրքիր և լավ առաջարկներ կային մասնակցող ուժերի կողմից։ Ինչ չափորոշիչներով եք ընտրել, որ կուսակցություններին հրավիրեք այս ձևաչափով քննարկման փորձողները։ Տեսեք, բացառել ենք մի քանի կուսակցություններ, ովքեր ԿՊ-ից ԿՊ են, եկայլոս քաղաքական ուժ չեն, այլ ընդհանրապես ԿՊ-ի կամ Նիկոլի սպասարկողները, դրանց թիվը այդ 3-4 ուժերից բացի գրեթե մնացած բոլորին առնվազն տեքստ ուղարկվել է և ասել են դիրքորոշում հայտնել։ Եվ ասենք այնտեղ հայտնի այդ հատուկ հանձնարարության կարգավիճակով ձևակերպված կամ չձևակերպված ուժեր կան, որոնց անիմաստ դիմել էլի, իմիջիայլոց իրենք ավելի վտանգավոր են, քան Նիկոլ։ Եվ նախագծում տեղի գտել ցամաքային ապահով կապ ստեղծելու հարցներ հա բարձրացվել։ Կմանրամասնեք, ինչ նկատի ունեք եւ ինչով ապահով չէ այսօր Հայաստան-Արցախ ցամաքային կապը կոնսակտելյան։ Չէ, դա չի առանձնացնել, ինչի իմաստով, այսինքն ինքը 7 կետանոց հայտարարություն է, մենք գտնում ենք, որ եթե ցամաքային Հայաստան-Արցախ պետք է ունենա լիարժեք հուսալի, անվտանգ ցամաքային կապ և պետք է բացառվի անկլավային իրավիճակ։ Խոսքը դրա մասին է, կարծում եմ շատ բարձ հասկանալի է, թե ինչի մասին է խոսքը, բայց դա ընդամենը կետերից մեկն է, որ շատ հստակ և հայտարարության մեխնա է, որ Հայաստանի որևէ իշխանություն չի կարող գնալ որևէ լուծման, որի պարագայում Արցախը կարող է լինել Ադրբեջանի կազմում։ Սկզբունքային կետերից մեկը սա է։ Երկրորդը սահմանագծման և սահմանազատման աշխատանքները չեն կարող տեղի ունենալ այս պայմաններում ուժի սպառնալիքի ներքո, քանի դեռ ճշտամոզորքերը գտնում են Հայաստանի Հանրապետության իշխան տարածքում։ Ու ծանոթ եք հայտարարության մնացած կետերի հիմնավորությունը։ Պարոն Սահակյան, նշեցիք, որ հրապարակում շատ են քարիերթերի շարժ ժամանակ շատ են, բայց առավոտյան չկան ստեցյան ակցիաների, որոնք են պատճառները, ունեք որոշակի վերլուծություն։ Չէ, ոչ թե չկան, այլ քանակությունը շատ տարբեր է։ Գիտեք, խաղա աննազանության ճանապարհով իշխանություններին ծնկի բերելու և հեռացնելու համար անհրաժեշտ է համաժողովրդական ընդվզում և հեռացման միակ ճանապարհը սա։ Մենք օրից օր մոտենում ենք դրան, բայց բավարար չէ, որովհետև բավարար չէ այս իշխանության պարագայում, որ իր աթոռի համար պատրաստ է ցանկացած բան։ Մի շարք պատճառներ կարող են թվարկել դրա համար, բայց դա չի ենթադրում, որ ժողովուրդը դուրս չի եկել պայքարի, դա չի ենթադրում, որ մարդիկ ընդկճված են կամ հետքայլի նահանջի մտադրություն ունեն։ Գիտեք, այս իշխանության պարագայում, ով իր աթոռի համար պատրաստ է ամեն ինչի, այդ ճանապարհը հեռացնելու դժվար ճանապարհ է, բայց մենք հասնելու ենք դրան, որովհետև այլ տարբերակ չկա։ Փաշինյանն ասում էր, ուզում էի մեր քոքը մաշեցնել, հիմա դուք ձեր քոքն եք մաշեցնում։ Տեսնելու ենք ում քոքն է մաշելու, ու սովորաբար ժողովուրդը չի մաշվում, մաշվում են դավաճանները, հակապետական և հակահայկական տարերը, կտեսնենք արդյունքում ով է մաշվելու, դա ես անձամբ իրեն խոստանում։
Ինչ է սպասվում հունիսի 3-ին, պաստորեն քվորում չի լինելու, այս դեպքում ինչ պիտի արվի, գնալու եք այն ամենայնիվ խորհրդարան, թե ոչ, ու ինչ տեղ ունենալու։ Գնալու խորհրդարան, սպասելու ենք իրենց, դեռ իրենք կողմնորոշվելու ևս երկու օր ունեն, երբ որ վերջնական կարձանագրենք չեն գալիս նիստի, ըստ դրա մեր քայլերը կորոշենք։ Ինչ արդյունք տվեց տուն արտուն գնալու, այսպես ասած, և հստակ դիրքորոշում հայտնելու հայտարությունից հետո այս քանի օրերին տեղի ունեցած ակցիաները, պարոն Սաղաթելյան? Պրոցեսը դեռ շարունակվում է, այսօր մեր պատգամավորները կրկին այցելել են տարբեր հաստատություններ, քաղաքացիները, դուք տեսաք, տարբեր մարզպետարաններ, քաղաքապետարաններ, նպատակը շարունակում է մնալ այն, ինչ որ հայտարարել, որ բոլորը պետք է կողմնորոշվեն, բոլորը պետք է հայտնեն դիրքորոշում, կամ ժողովրդի օրակարգի հետ են, կամ դրա դեմը, այսինքն այդ մանյովրելու, խաղեր տալու կամ ինչ-որ տարբեր պատճառաբանության դիրքորոշում չհայտնելու ընթացքին վերջ պետք է դրվի, մենք պետք է հասկանանք վերջապես ով ովը, գիտեք խոսքը միայն պետական պաշտոնյաների մասին չի, մեր երկրի մշակութային էլիտան պետք է կարծիք հայտնի, պետք է գիտական, կրթական հաստատությունները կարծիք հայտնեն, բոլորը, արմիությունները, տարբեր արհեստագիտական, հայրենակցական միությունները, հասարակական կազմակերպությունները, ընդ որում մենք որևէ մեկից ավել բան չենք պահանջում, որևէ մեկին չենք ասում միացեք շարժմանը, եկեք հանրահավաքի ցույցերի անազնության երթերի, ասում ենք դիրքորոշում հայտնենք մեր երկրի ճակատագրի հետ անմիջական առնչություն ունեցող այս փաստաթղթում տեղ գտած սկզբունքների շուրջ. Սա է մեր պահանջը ու կարծում հանրությունը պետք է իմանա ով ով։ Պարոն Սաղաթելյան, կարծիքներ կա, որ դաշնակցությունը առանձին վերցրած որպես քաղաքական ուժ, իր ողջ ներուժը չի գործադրում Նիկոլ Փաշինյանի իշխանությունից հեռացնելու համար, նկատի ունենալով Սփյուռքի կառույցները, Սփյուռքում գտնվող ազդեցիկ մարդիկ, ձեր գնահատմամբ արդյոք դաշնակցությունը ողջ իր ներուժով, իր հնարավորություններով լցվել է պայքարին, և եթե այդպես է, օրինակ, որտեղ են Սփյուռքի ազդեցիկ դեմքերը, դաշնակցական դեմքերը, ինչու չեն գալիս այստեղ? Ես մինչև հիմա հակառակ կարծիքների լսում, որ դաշնակցությունը անմնացորդ նվիրված է, իրականում անմնացորդ ու մինչև վերջ նվիրված այս պայքարին, Սփյուռքի գաղտոճախների վերջին մեկ ամսվա արձագանքը սկսած Իրանից վերջացրած Սիրիայից, Լիբանանից, Միացյալ Նահանգներում, Կանադայում, Եվրոպայում, այսինքն բացառիկ մի համահայկական զորաշարժ է սկսվել Սփյուռքում, որը չնկատելը անհնարար ու այդ պայքարի մեջ դաշնակցության դերակատարությունը ակնհայտ է։ Այս իմաստով ես գտնում եմ, որ վերջին 4 տարիների կտրվածքով Սփյուռքը այս պահին ավելի քան ոտքի վրա է, ու այս օրակարգով ամբողջությամբ մեր ժողովրդի ու դիմադրության շարժման հետ։ Այս մի բացառիկ երևույթ է, այս իմաստով ընդհակառակ ես գտնում եմ, որ մեծ ձեռքբերում է այն, ինչ որ կատարվեց վերջին մեկ ամսվա ընթացքում Սփյուռքում։ Իսկ ինչ վերաբերում է դաշնակցությանը, մի հատ տեսեք այսօր կալանավորվածների, ազատությունից զրկվածների ու բերման ենթարկվածների մեջ քանիսն են դաշնակցականը, բոլոր հարցերի պատասխանը կգտնենք։ Պարզապես մենք երբեք այս պայքարը չենք ուզում որևէ կերպ կուսակցականացնենք կամ այս պայքարում քաղաքական դիրքավորում կատարենք, որովհետև բացարձակ այդ նպատակը չունենք մենք շարժման համար։ Ինչքան էլ ապակա։ Մենք ստեղ մինչև վերջ ենք, այսինքն ով ճանաչում է դաշնակցությանը, կարծում եմ այդ գնահատականում համոզվում է։ Պարոն Սաղաթելյան, նաև կարծիք կա, որ ինչքան էլ սա ապակհավաքական է իշխանության համար չէ, բայց պետք է ի վերջո ժողովուրդ իմանա, ում ով ենք փոխարինելու, Նիկոլ Փաշինյանին, չէ՞ կարծում, որ ժամանակն է նաև այն 250-ի անունները հայտնելու կամ միասնական թեկնածու հայտնելու, որովհետև այս կարծիքն էլ կա, հա, արդեն։ Տեսեք, երբեք մենք չենք ասել, որ պայքարը ապակհավաքական է, ապակուսակցական ու ապակհավաքական տարբեր բան է, պայքարը քաղաքական պայքար է։ Այս մեկ, իսկ ինչ վերաբերվում է միասնական թեկնածուին, այս մասին շատ ենք խոսել, նպատակը հրապարակի հավաքման ու այս ամբողջ շարժման ինչ-որ մեկին վարչապետ դարձնելը չի,
այլ ընդհակառակ ամեն ինչ անել, որ առհասարակ Հայաստանը վարչապետ ունենա։ Մենք հնչեցրել ենք այն բոլոր սկզբունքները, ինչպես պետք է ձևավորվի ժամանակավոր կառավարությունը, ժամանակավոր կառավարությունը ինչ խնդիրներ պետք է լուծի, ու դրանից հետո տեղի ունենալու ընտրություններ ազատ, արդար, մրցակցային պայմաններում, որտեղ Հայաստանի Հանրապետության քաղաքացին անմիջական քվեարկությամբ կձևավորի իշխանություն։ Ինչի է սպային չենք հայտարարում միասնական թեկնածու, որովհետև նույնիսկ մենք նման խորհրդակցությունների շարք չենք ունեցել։ Ասել եմ, ունել գլխավոր խնդիրը իրեն հեռացնել, հեռացնելուց հետո այս չափանիշներով մենք ունենանք ժամանակավոր կառավարություն ու վարչապետ, որը պետք է լինի հանրության կողմից ընդունելի մարդ, ու մարդ կառավարությունը առաջնահերթ նայ, որ կարողանա երկրի այս ստեղծված իրավիճակից դուրս բերի։ Մենք շեշտը դնելու ենք ոչ թե վարչապետի անձի վրա ու շարունակում ենք փնտրել, ինչպես նախկինում փրկիչներ, որ կգան մեզ կփրկեն, այլ ասել ենք, որ առաջնորդվելու են լավագույն ազգային հավաքական ստեղծելու սկզբունքով, և բոլոր մեր հանրության մեջ գտնվող կարող մարդիկ այո պետք է իրենց մասնակցություն ունենան երկրի կառավարման գործի մեջ։ Եվ ստեղ ասել ենք, որ առնվազն 250 հոգի կադրային լավագույն բանկ կա, որը կարելի է, որից կարելի է օգտվել։ Այսինքն մենք պետք է ստեղծենք արժանիների կառավարություն, ով կարողանա երկրի ստեղծված իրավիճակից դուրս բերել։ Անուններ ուզում եք, կարող եմ բազմաթիվ անուններ տալ, բայց սովորաբար երբ որ սկսում ես հնչեցնել անուններ, հարցը անձնավորվում է, սկսում են կենտրոնանալ անձերի, այլ ոչ թե խնդիրների ու օրակարգի շուրջ։ Բայց անունները կարող են նաև մարդ բերել հրապարակ։ Սա է պատճառը, որ մենք անուններ ամեն օր ինչ-որ անուններ չենք հրապարակում, որտեղ ինքը պետք է տարբերվի նաև նախընտրական պայքարից, սա նախընտրական պայքար չի։ Մենք սկզբունքը տվել ենք, կառավարությունը ձևավորվելու է այն մարդկանցից և ուժերից, ովքեր այսօր պայքարի հրապարակում են, տարբեր կերպ պայքարում են ստեղծված իրավիճակից դուրս գալու, սրանց հեռացնելու համար, այն մարդկանցից, ովքեր ունեն կարողություն, գիտելիք, փորձառություն իրենց նախորդ գործունեության մեջ որևէ անգամ որևէ կերպ չեն ասոցացվում կամ մասնակից չեն դարձել որևէ կոռուպցիոն սկանդալի մեջ կամ իրենց պաշտոնավարման, եթե մարդիկ են, ովքեր նախկինում պաշտոնանը զբաղեցրել, երբևէ աչքի չեն ընկել իրենց վատ վարքագծով կամ այն բոլոր առատավոր երևույթներով, որի մասին բազմաթիվ անգամ խոսել։ Այսինքն սկզբունքը հետևյալն է. արժանիների կառավարություն, լավագույն ազգային հավաքական, մի կողմ դնելով կուսակցական և այլ եղած խնդիրները, ովքեր կնվիրվեն և երկիրը ստեղծված իրավիճակից դուրս կբերեն։ Շնորհակալություն։